Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Խոսրով Հարությունյանն ընդդեմ Արման Բաբաջանյանի դատական նիստը հետաձգվեց։ Սրբազանը նպատակադրված է եղել եկեղեցի կառուցել, ուրիշ ոչինչ, Կճուանին առաջադրված մեղադրանքի հետքերով։ Այս մարդիկ ամեն ինչ անում են, որպեսզի քայքայեն մեր ընտանիքները։ Քաղաքապետարանն ունի ասպարտապատման խնդիր, քաղաքապետի առաջին տեղակալ Հրաչ Սարգսյանը մանրամասնում է։ Օրինակիցն անկասկած միտված է ընտանիքի դպրոցը վերացնելուն։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Աջապնյակ և Դավթաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում նախագահության դատավոր Արշակ Պետրոսյանի այսօր պետք է շարունակվել Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանն ընդդեմ արժե պատգամավոր Արման Բաբաջանյանի դատական նիստը։ Հիշեցնենք, որ դեռևս ապրիլ 18-ին ազգային ժողովում Արման Բաբաջանյանը դիմելով հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահի պաշտոնում առաջադրված Թեկնածու Գարեգին Բաղրամյանին հետաքրքրվել էր, թե արդյոք որևէ ձևով ընդվզել է, երբ նախկինում ՀՑԿՀ-ն տվել է հեկերի և ջրային ռեսուրսների կառավարման արտոնագրեր նախկին տարբեր պաշտոնյաների, որոնց թվում պատգամավորը տվել էր նաև Խոսրով Հարությունյանի անունը։ Խոսրով Հարությունյանը դատական հայց էր ներկայացրել Երևանի ընդհանուր իրավասության դատարան, պատիվը, արժանապատվությունը և գործարար համբավն արատավորող տեղեկությունները հերքելուն, պարտավորեցնելուն, ինչպես նաև պատվին, արժանապատվության և գործարար համբավին պատճառված վնասի փոխհատուցման պահանջը ներկայացրել 2 միլիոն դրամի չափով, սակայն դատական նիստը հետաձգվեց։ Այդ մասին հայցվոր կողմի պաշտպանը միջնորդություն էր ներկայացրել, մանրամասները դիտեք տեսանյութում։ Մնում է, որ իմ պաշտպանի միջնորդությունը դատական նիստը հետաձգվեց, պայմանավորված է մեկ քննարկումը։ Ես համոզված եմ, եթե ես նրա այդ քննարկումը դատական նիստի հնարավոր մասնակցության հարցը, ես ինքս եմ ինքս ասել առաջարկել, որ միգուցե որպեսզի աշխատանք այս քննարկումները, միգուցե մի պահ կապրանք։ Առավել ես որ գնալով կարծեք թե պայմանները լեղմացվում են, միգուցե ավելի հարմար ժամանակ հատված, մի քիչ ուշացում, մի քիչ ուշ եք գետում, նորից մասնակցում։ Բայց դա բոլորովին որևէ մի կերպ չէր կարող որևէ մեկի կողմից մեկնաբանվել առիթ հնարավորություն ձգձգելու, որտեղ մենք ամենաշահագրգռված կողմն ենք այս հարցում, ու ես կարծում եմ, դուք համաձայն եք, դատավորները ճիշտ նկատեց։ Ավելին, իմ պաշտպանը մինչ այս միջնորդությունը պաշտոնապես ներկայացնելը հեռախոս զրույց է ունեցել պատասխանող կողմի պաշտպանի հետ, Նորիկյանի հետ, տեղեկացրել խնդիրը և հարցրել, արդյոք դուք շատ կարարկեք։ Նա ասել է ոչ, ես մի անգամ մեկ պատասխանել եմ, ու անկեղծ ասած նրա մեկնաբանությունները, որ բժշկական ցուցում չկա եւ այլն, միևնույն ասած ինձ համար մի քիչ տարակուսելի էր, որովհետև կրկնում եմ, փաստումը փաստ, որ նրա այդ նախնական համաձայնությամբ է և ինձ այդ համաձայնեցնելով բնական է իմ պաշտպանը առաջարկել այս դատական նիստը հետաձգել, բացառապես պայմանավորված երեխայի հանգամանքով։ Եթե երեխայի գործոնը չներ, հավատացնում ես, այս միջնորդությունը հաստատ չէր լինի։ Ճիշտն ասած, գիտեք ինձ մոտ այնպես տպավորություն, արդեն քան որ ականայտը, որ դատավորը պետք է հետաձգեր, ուղղակի պաշտպանող կողմը փորձեց օգտվել առիթից, ասել, մենք այնքան համոզված ենք մեր դիրքերում, հա, որ նույնիսկ օր առաջ պահանջում ենք արտարադատության իրականություն, ես պաշտպանում եմ նրան։ Ես նույնպես համոզված եմ օր առաջ այս դատական նիստի իրականացումը ճիշտ է, օգտակար է։ Հետաբար, ինչ նկատառումներ ես նկատեցի իմ պատկերացմամբ, թե ինչու պաշտպան նման հայտարարությամբ հանդես եկա, բայց դա իրենց խնդիրն է։ Ես կարծում եմ, որ մենք ինքներս ենք շահագրգռված, ես անձամբ, որտեղ ըստ էության դրված է իմ հեղինակության, թե քաղաքական, թե բարի համբավիս, իմ անունի խնդիրն է դրված և հանիրավի։ Մենք ապացուցենք, այսուտ մենք չենք ապացուցում, նրանք պետք է փորձեն ապացուցել, որ փաստ չունեն, որևէ փաստ չունեն իրենց մեղադրանքները հիմնավորելու համար։ Դրա համար մենք ամենից շահագրգռված ենք, բայց անկասկած համաձայնենք, որ այդ շահագրգռվածությունը իրականացնել իմ պաշտպանի առողջության կամ նրա երեխայի առողջության վտանգի պարագայում ես փոխարձակապես պատրաստ չեմ։
Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանի շուրջ ծավալվող իրադարձությունների նրան առաջադրված մեղադրանքի և առհասարակ Հայաստանում գործող իրավական բեսպրիզելի և դրա հետևանքների շուրջ Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք փաստաբան Հովիկ Արսենյանի հետ։ Փաստաբանն առադառնալով Սրբազանին առաջադրված մեղադրանքին մասնավորապես նշել է. Պնդում են, որ Կճոյանի նկատմամբ քրեական հետապնդումը հանիրավի է արեստացին և բացարձականապես նա որևէ առողջություն չունի այդ օֆշորային սկանդալի գործընթացների հետ։ Ավելին, Աշոտ Սուրքեսյանի հետ պայմանավորվածություն է ձեռք բերվել այսպես կոչված տուժողի հետ համատեղ բիզնես իրականացնելու համար, այն է ադամանդագործության կենտրոն դարձնել Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ընթացքում Սրբազան հոր առնչությունը այն է եղել, որ ընդհանրապես փորձել է օգնել Սուրքեսյանին։ Սրբազանը նպատակադրված է եղել Երևան քաղաքի նոր Նորքի տարածքում Սուրբ Հայոցին եկեղեցի կառուցել։ Եվ եթե այդ բիզնեսը ծաղկուն կապրեր, ապա ներդրումներ կարվեին եկեղեցաշինության համար, ուրիշ ոչինչ։ Մանրամասները դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք վաղվա Իրավունք թերթի տպագիր համարում։ Ինչ հաղորդագրությունը Ազգային Անվտանգության Ծառայության կողմից կատարվեց, հրապարակային դարձվեց, և այդ պահին էլ հանդես եկա հայտարարությամբ, այդ նույն իրավիճակից առ այսօր ոչինչ չի փոխվել, և դարձյալ պնդում եմ, որ Կճոյանի նկատմամբ քրեական հետապնդումը հանիրավի է արհեստացին, և բացարձակապես նա որևէ առնչություն չունի այդ օֆշորային գործընթացների գործի հետ կապված, առավելևս պնդում եմ, որ Աշոտ Սուրքեսյանի հետ պայմանավորվածություն է ձեռք բերվել տուժողի հետ համատեղ բիզնես իրականացնելու համար, այն է ադամանդագործության կենտրոն դարձնելու Հայաստանի Հանրապետությունը, և ընթացքում Սրբազան հոր մասնակցությունը, առնչությունը այդ գործընթացում այն է եղել, որ ընդամենը փորձել է օգնել Աշոտ Սուրքեսյանին, խնդիրը կայանում է նրանում, որ նպատակադրված է եղել Երևան քաղաքի նոր Նորքի տարածքում Սուրբ Հարություն եկեղեցի կառուցելու, և եթե այդ բիզնեսը ծաղկում կապրեր, ապա ներդրումներ կարվեին եկեղեցաշինության համար, ուրիշ ոչինչ։ Ինչ վերաբերում է, որ մեղադրանք առաջադրվել է Փայլակ Հայրապետյանի գույքը գրավադրման վարկ ստանալու և այդ գումարներին խարդախությամբ տիրանալու կամ փողերի լվացման մեջ, կրկնում եմ, բացարձակապես որևէ առնչություն չունի, առավելևս 2010 թվականից 12 թվականից քրեական գործեր հարուցվել, քրեական գործի շրջանակներում Աշոտ Սուրքեսյանին ըստ մեղադրանքի ուղարկվել էր դատարան, մի մասով էլ առանձնացվել էր ու կասես։ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող ներքաղաքական իրադարձությունների, արտակարգ դրության արհեստական երկարաձգման, անհետեց սահմանափակումների, Արցախի շուրջ տեղի ունեցող խմորումների և այլ ուշագրավ հարցերի շուրջ Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք համերաշխություն կուսակցության նախագահ Սարգիս Ավետիսյանի հետ։ Հարցազրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք վաղվա Իրավունք թերթի տպագիր համարում։ Այն կոնվենցիան, Լազարոցյան, որ փաստորեն ներկայացվեց և այս պարետային ժամի պայմաններում արտակարգ իրավիճակում փաստորեն անցկացվեց և հասարակության մի զգալի հատվածը դրան տեղյակ չեղավ։ Բնականաբար, քանի որ կար պարետի որոշում, քաղաքական ուժերը չէին կարող մասնակցեին և արտահայտեին իրենց բողոքը նման կոնվենցիայի վերաբերյալ, բայց որներ խնդիրը, ինչներ նպատակը, որ այդքան արագ դա անցկացվեց, ես կարծում եմ, որ ուղղակի այսօրվա քաղաքական իշխանությունը օգտվեց առիթից և այս պայմաններում անցկացեց մի բավականին, այսպես ասած, վատ և անհետետ նախագիծ, որը ըստ էության քայքայումա մեր ընտանիքները, և եթե մենք խոսում ենք սիրո և համերաշխության մասին ընտանիքներում, այդ մարդիկ փորձեն անում այդ ընտանիքները քայքայել և այդ համերաշխությունը վերացնել։ Եթե ուշադրություն դարձրած լինենք, կտեսնենք, որ նրանք դա անում են ոչ միայն ընտանիքում, այլ նաև մեր մեծ ընտանիքում, որը կոչվում է Հայկական պետություն, Հայաստան պետություն,
Եվ չկա որևէ ուղություն, որ քայքայման գործընթացներ այդ ուղությամբ չլինեն։ Ցավոք սրտի դա այդպես է, առայժմ այդպես է, բայց ես կարծում եմ, որ դա շատ կարճ է տևելու և մենք, այսինքն այն ուժերը, որոնք մտահոգված են երկրի ապագայով, մեր ազգի ճակատագրով, կկարողանան ձևավորել և համապատասխան գործողություններից հետո իշխանությունը իրականում վերադարձնել մեր ժողովրդին։ Այսօր մայիսի 18-ին ժամը 12:00-ին Կառավարության մամուլի կենտրոնում տեղի ունեցավ Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ Հրաչյա Սարգսյանի և տեղակալ Տիգրան Վիրապյանի մամուլի ասուլիսը։ Թեման արտակար դրության պայմաններում հանրային տրանսպորտի և մանկապարտեզների աշխատանքների վերսկսման հատուկ պայմաններ և քաղաքային այլ խնդիրներ։ Իրավունք Կենտկոմը ուղեց հետևյալ հարցը. Ինչու են միջև հիմա փողոցները գտնվում քարուքան վիճակում և որևէ տեղ չկան գծանշումներ։ Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ Հրաչյա Սարգսյանն իր խոսքում նշեց, որ Երևան քաղաքը տարբերվում է այլ քաղաքներից։ Բանախոսը նշեց, որ ասֆալտապատման աշխատանքներն իրականացնելուց հետո համապատասխան ցուցակները փոխանցում են ոստիկանությանը, իսկ ոստիկանությունը զբաղվում է գծանմուշների հարցերով։ Բանախոսը նշեց, որ երեք Երևան քաղաքի որոշ փողոցներում իրականացվել են նման աշխատանքներ, վերջինիս պնդման պայսպային քաղաքապետարանն ունի ասֆալտապատման խնդիր։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Հայկ Գևորգյանը, իրավունք թերթից։ Ինչու են մինչև հիմա փողոցները գտնվում քարուքան վիճակում և որևէ տեղ չկան գծանշումներ։ Գծանշումներ, ինչպես գիտեք, անում է ոստիկանությունը Երևան համայնքում, Երևան համայնքը մի փոքր տարբերվում է այլ համայնքներից։ Մենք ոստիկանության հետ աշխատում ենք այն ռեժիմով, որտեղ որ լինում է ասֆալտապատում, ասֆալտապատումից հետո մենք համապատասխան ցանկը տրամադրում ենք ոստիկանությանը և ոստիկանությունը գծանշում է իրականացնում։ Եթե չեմ սխալվում, երեք արդեն գծանշումներ էին իրականացվում որոշ փողոցներում, միգուցե ամբողջ ծավալով չի իրականացվում, այս պահի դրությամբ ասֆալտապատման հետ կապված մի փոքր խնդիրներ ունենք, ասում եմ հավելյալ դրա մասին մենք մի փոքր ուշ կխոսենք, այդ խնդիրները լուծելուց հետո ապա իրականացնենք գծանշման աշխատանքները։ Ազգային ժողովն ընդունեց Լանզարոտում ստորագրված սեռական շահագործումից և սեռական բնույթի բռնություններից երեխաների պաշտպանության մասին Եվրոպայի խորհրդի կոնվենցիան վավերացնելու հարցը։ Երկայն երկչուհի Սրբուհի Ստամբուլցյանը իրավունքի է զրույցում անդրադառնալով կոնվենցիայի վտանգներին, որտեղ ներառված է նաև սեռական կողմնորոշում հասկացությունը, ըստ որի պետությունը պարտավորվում է ապահովել երեխայի կողմից իր սեռական կողմնորոշումը ընտրելու և այդ հիմքով խտրականությունից պաշտպանվելու իրավունքը, շեշտեց։ Այս և նմանատիպ ակնհայտ գլոբալիստական օրինագծերը անկասկած միտված են ընտանիքի դպրոցը վերացնելուն, իսկ դա արդեն տանում է ազգի կործանմանը։ Մենք փոքր ինքնություն ունեցող ազգ ենք, դա մեզ համար վերջնագիր կլինի։ Ամեն գնով պիտի պայքարենք սրանց դեմ, պիտի ձայն բարձրացնենք, ժողովրդին լուսաբանենք իրավաբանորեն գրված հասարակ մարդու համար անհասկանալի կետերը, բողոքի ակցիաներ անենք։ Ինձ համար նախառաջին վտանգն այն էր, որ առանց ժողովրդի հետ քննարկելու, առանց մեր կարծիքները հաշվի առնելու արվեց այն էլ այս կարանտինի ընթացքում, երբ մեր հավաքների և միտինգների իրավունքները սահմանափակված են, իսկ վտանգները շատ են և ոչ միայն երեխայի, այլև ողջ ընտանիքի համար։ Սրբուհի Ստամբուլցյանի հետ զրույցն ամբողջությամբ կարդացեք վաղվա իրավունք թերթի տպագիր համարում։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919